Ապրիլ ամսվա սկզբին երգչուհի Սիրուշոյին իր սոցիալական էջերում հրապարակեց լուսանկար ու հայտնեց, որ իր կյանքից ու աշխատանքից կպատասխանի 5 հարցի ու առավել ակտիվ կլինի։ Մոտակա մեկ ամիսը իմ էջերը լիարժեք նվիրում եմ իմ հետևորդներին, ովքեր ուշադիր են գործունեությանս ու ունեն հարցեր, որոնց ցավոք միշտ չէ, որ հասցնում եմ անդրադառնալ, գրել էր Սիրուշոյին։ Գաղտնիք չէ, որ հայկական շոու-բիզնեսում Սիրուշոյին օրինակելի է և շատերն են հետևում նրա գործունեությանը։ Եվ 3 Սոֆի Դևոյան կրտսերը նույն հայտարարությամբ էր հանդես եկել։ «Որոշել եմ ամեն շաբաթ որևէ թեմա ձեզ հետ ընտրել ու քննարկել, խոսել, պատմել այդ մասին», գրել էր Պարուհին։ Չնայած նրան, որ իր կյանքում ցանկացած մանրամասն Սոֆին ներկայացնում է, նա որոշել էր այդպես Սիրուշոյի նման շփվել իր հետևորդների հետ։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։